Երեկի վերջո ինչ տեղի ունեցավ եւ ինչու էին ձեզ բերման ենթարկել։ Երեկ մեր աշխատասենի ակտիվիստ մասնավորապես պարլամենտարիզմի զարգացման միջազգային կենտրոն հասակակ կազմակերպություն գրասենյակում ես հասա աշխատավայր արդեն տեղեր ունենում քնչական գործողություն, մասնավորապես հուզարկություն։ Խնդրեցի ծանոթանալ համապատասխան դատանի որոշան, նախ նշեցին, որ դատանի որոշում արկածի քնիշի որոշման հիման վրա է իրականացում գործողությունը, այնուհետև հրաժարվեցին տրամադրել համապատասխան որոշումը, ուստի ես մինչև վերջ անհամապատասխան հրավիրվելուց ազից դուրս գալուց մինչև վերջ տեղյակ չէի, թե ինչ կապակցությամբ են քնչական գործողություններն իրականացվում, այնուհետև մի շարք խնդիրներ, խնդրահարույց գործողություններ կատարեցին, որոնք հետագա կպողոքարտվեն պարտադիր կերպով, և գործողությունների ավարտից հետո արգրավեցին մեր աշխատանքային համակարգիչները, նյութ որոշակի նյութեր արգրավեցին, նախ ընդգծեմ, որ մեր կազմակերպությունը նորաստեղծ է, շատ համեստ կազմակերպություն է, ընդհանրապես հաստիկային երկու աշխատություն ենք, ես էի որպես գործադիր տնօրեն և համահիմնադիր պարլամենտարիզմի զարգացման միջազգային կենտրոնի, և մեր փորձագետներ Տիկին Անժելա Էլիբեկովա, այնուհետև ավարտից հետո քնչական գործողությունը մեզ այսպես չակերտավոր հրավիրեցին, հա, ազգային անվտանգության ծառայությամբ, իր բնույթով ըստեղության այլ ընտրանք չտրվեց, քանի որ ասին հակառակ պարագան բերման ենթարկվեց հրաժարվելու դեպքում, ըստ էության այսքանը կարող եմ ասել, այնուհետև արդեն դուն վերադառնալուց հետո հարթակներից, հա, համացանցային տեղեկացավ, որ գործը վերաբերել է ոման ֆեյք Գագիկ Սողոմոնյանին, այսինքն ձեզ այդպես էլ չէր ասվել, թե ինչու համարել, այո, մինչև վերջ նշում եմ կրկին, ես իրազեկված չեմ եղել, թե ինչ գործի շրջանակներում է կամ ինչ հիմքերով, ինչ մեղադրանքով է իրականացնում տվյալ քնչական գործողությունը, և այո, այդպես ես ինձ համացանցից նոր տեղեկացա, որ Գագիկ Սողոմոնյան ֆեյքի առնչությամբ է իրականացվել տվյալ գործողությունը, այս պահին երկու անձ ձերբակալված են, մասնավորապես 4 անձ են ձերբակալված, հա, մասնավորապես նշեմ ինձ հայտնի պարոն Սաղաթելյանը, Արա Սաղաթելյանը, ով իր մեր կազմակերպության համահիմնադիր է հանդիսանում, բայց որևէ աղերչունի գործունեությանը, նշեմ, որ զուգահեռ գտնվում է պարոն Սաղաթելյանը մեկ այլ կազմակերպություն, և այդտեղ ևս խնդրահարույցի քնչական գործողության իրականացումը, որովհետև մեր կազմակերպությունը, ինչպես նշեցինք, իրար հետ այս պահին կապ չունեն, պարոն Սաղաթելյանը լիազորել է ինձ, և ես եմ կազմակերպում և իրականացնում մեր կազմակերպության աշխատանքները, և նաև ձերբակալվել է Կարեն Բեկարյանը, կարծում եմ, ով տեղյակ ծանոթ է, հա, ինչ-որ չափով մեզ բոլորիս, ուղղակի հասկանում է ինչ աստիճան աբսուրդի թանգարանի նմուշ է այս քնչական գործողությունը և այս ամբողջ պատմությունը, ես անգամ այն պարագայում, որ ինձ թույլ չեմ տալիս այդ ֆեյք էջի գրառումները բացատրել, հա, ու նրանց ինչ-որ աղերս ունենալ այդ ֆեյք էջի գործունեության հետ, շատ բարի արգրաված են համակարգիչները, բոլոր նյութերը, կարծում եմ նույն քնչական մարմինները կկատարեն ազնվությունները, և իհարկե կպարզվի, որ որևէ աղերս չկար, հա, այդ ֆեյք օգտակերը չէ, մենք մեր գործնարդարը, մենք շատ հանգիստ ենք, որովհետև թաքցնելու բան չունենք, կարծում եմ մենք վերջին հարյակի մեջ պետք է լինեիք այն անձանց, ով հնարավոր ենթակա է ազգային անվտանգության ծառայության հրավիրման, որովհետև բացառապես մշտապես մեր գործողությունը մասնագիտական գործունեություն ծառայել է մեր երկրի շահին, և ինչ կա վերաբերում է օրինակ պարոն Բեկային և պարոն Սաղաթելյանին, էլ վերջինս այն անձանցից են, ով մշտապես կանգնած են եղել ոսկորի պես ադրբեջանցիների և թուրքերի կողմից, և արդեն, հա, որերորդ անգամ է արձանագրում ենք փաստ, որ փաստացիորեն մեր երկրի այս պահին իշխող ուժերի և մեր ծշտամբ շահերը համընկնում են։ Տիկին Միլյան, և դուք և Անժելա Էլիբեկովան փոքրիկ ունեք, սա ի վերջո բարոյական տիրույթում է միայն, թե նաև իրավական խնդիր էր, որ ձեզ գիշերվակեսին բերման ենթարկեց։ Եթե կարգավիճակ ստանայինք, արդեն դա ևս որպես հանգամանքաշվի կարգվեր, բայց կարգավիճակ այդպես է չստացանք շրջանակներում, ընդհուպ նշեմ, որ այդպես էլ թույլ չտրվեց, որ զանգ կատարեն, այն դեպքում, երբ ինչպես նշեցիք, ես երկու մանկահասակ երեխա ունեմ, և Տիկին Էլիբեկովան ևս մանկահասակ երեխա ունի, և այո, այդ ամբողջ ժամանակահատվածը մենք գտնվել ենք քնչական գործողության շրջանակներում աշխատասենյակում, այնուհետև էլ արդեն հրավիրվել ենք ազգային անվտանգության ծառայության։ Եվ որքանով
Այնուհետև է տրամաբանության շրջանակում 4 անձ ձերբակալել մի ֆեյքի համար, իսկ մի ամբողջ շուշի հանձնել եւ որևէ մեկի դեմ մեղադրանք մինչեւ այսօր չկա։ Կարծիքով ընդհանրապես վերջին 2.5 տարվա ընթացքում տրամաբանությունը բացակայում է մեր երկրի հատկապես իշխող ուժի գործողություններում։ Եվ ոչ միայն Շուշին, ամբողջ պատերազմի հետ կապված անձամբ ես մի շարք գրառումներ եմ արել, հայտարարություններ եմ արել, ներկայացնելով բազմաթիվ հաստեր կապված մի շարք առերեգույթ կատարված հանցագործությունների հետ, մասնավորապես առնվազն 3 անգամ սահմանադրական կարգի տապալումը արտահայտված է եւ երկրորդ իշխանության ղեկավարի կողմից, քանի որ 3 անգամ ստորագրվել են ներքին մեխանիզմները չպահպանելով միջազգային պայմանագրեր եւ ոտնահարելով սահմանադրական կարգը սահմանում նախատեսված զսպող հակակշռող մեխանիզմները։ Շնորհակալ եմ։